Ես ձեզ վստահեցնում եմ, որ ես առաջիկայում կանդրադառնամ նախ և հանրային հնչեղություն ունեցող գործերին, դրանց քննության որակի հետ կապված, և նաև այն գործերին, որոնք որ դեռևս հանրային հնչեղություն չեն ստացել, միաժամանակ նկատի ունելով, որ վստահ եմ դուք բոլորդ կհիշեք, որ այսօր անգամ քննվող բազմաթիվ քրեական գործեր կոռուպցիոն բնույթի, դրանք հարուցված են եղել հենց իմ պաշտոնավարման ժամանակահատվածում, ես ուղղակի չհասցրեցի դրանք ավարտին հասցնել։ Խոսքը Արամ Հարությունյանի քրեական գործին է պատկանում։ Այդ թվում, այսինքն ոչ միայն այդ գործը, այլև բազմաթիվ այնպիսի գործեր կան կոռուպցիոն բնույթի, որոնք այս պահին քննվում են, և այն գործերը, որոնք դեռևս քննվեն, ես առիթ կունենամ այդ մասին խոսելու։ Հետևաբար ես իրավապահ մարմինների աշխատանքին ընդհանուր առմամբ այս պահին ձեռնպահ կմնամ քննարկելուց, ընդամենը մեկ հանգամանքի վրա ուշադրություն կհրավիրեմ, անկեղծ ասած, որ այս վերջերս նույն ազգային անվտանգության ծառայության կողմից իրականացված օպերատիվ հետախուզական միջոցառումները, որոնք հանգեցրեցին մի շարք կոռուպցիոն հանցագործությունների բացահայտմանը, դա ինձ համար իրոք ողջունել էր, այսինքն դա խոսում է օպերատիվ հետախուզական միջոցառումների իրականացման որակի վրա, այո, եւ դատավորի եւ փոխնախարարների, եւ ես հույս ունեմ եւ համոզմունք ունեմ, որ դա նաեւ կանխարգելիչ բնույթ կունենա, որ պետական մարմիններում պաշտոնատար անձին կհասկանան, որ այնուամենայնիվ խուսափել հնարավոր չի։ Մեկ տարի առաջ կարծեմ դուք հայտարարեցիք Քոչարյանը գացուցում է ծառայողի, հիմա ինչ եք կարծում։ Սենց ասեմ, ես քրեական գործերի ընթացքին ծանոթ չեմ, բայց գաղափարը հետևյալի մեջ է, արգելիս, դուք հիմա կարող եք հակասություններ դիտարկել, բայց երբ որ այդ պահին քրեական գործի նյութերը պարունակում են մեկ հիմք, հետո հաջորդ պահերին քրեական գործերի ընթացքով առաջանում է այլ հիմք, դա կարող է որպես հարցաքննության անհրաժեշտություն առաջանալ կամ չառաջանալ, այսինքն դա ոչ թե պայմանավորված է, ես ուզում դուք դա հասկանաք, երի հարգելիս, ոչ թե անձով պայմանավորված հանգամանքի, այլ յուրաքանչյուր անձին հարցաքննելու անհրաժեշտությունը պետք է ծագի այդ պահին քննությամբ ձեռք բերված փաստական տվյալներով, ոչ թե ինքնանպատակ, իմ ասածը միշտ բազմիցս եղել է հենց այն հիմքով, որ անձին հարցակննելը ինքնանպատակ չի, եթե կան հիմքեր, պետք է հարցակնես ցանկացածին անկախ իր կարգավիճակից։ Հիմա ես չգիտեմ, ես գործի նյութերին ծանոթ չեմ, ես չգիտեմ այդ անհրաժեշտությունը ինչով է պայմանավորված։ Ես խոսում բաց է տեղեկատվությունը, այն որ ասում եմ, ինչ կապ ունի նախագահ համանդրական կարգի տապալման հետ, ինքը իր կարգավիճակից բխողորձողություններ է կատարել, ըստ էության 0038 հրամանը, այն մասին չէ, որ բանակը ներգրավվել է Մարտյան Ադունանի իրադարձություններին եւ այլն։ Շատ լավ, ես արդեն երրորդ անգամ եմ այս հարցին պատասխանում, վստահ եղեք, ես անպայման առիթը կստեղծեմ անդրադառնալու այդ թվում այդ գործին, այդ թվում անձեռնմխելիության սահմանադրական ինստիտուտի կիրառելիությանը տվյալ եւ այլ պարագաներում։ Եվրոպական դատարանի մարտի 1-ին վերաբերող վճռների մասին եմ ուզում խոսել, կարճ։ Վստահ եմ տեղյակել Գասպարինի մասով, Սաղաթելյանի, իհարկե տեղյակել, բայց կարծեմ այդ վճռներից մեկում գրում է, որ մարտի 1-ին կառավարությունը չի ներկայացրել այնպիսի տվյալներ, որոնք վկայակոչեին կամ կապացուցեին, որ ցուցարարները զինված են եղել։ Այդ գործերով և եվրոպական դատարան ներկայացվող բոլոր գործերով կառավարությունը դատարանին ներկայացնում է այն տվյալները, որ տվյալները իր տրամադրության տակ կա։ Հետևաբար ավելբան, եթե լիներ, կներկայացնենք, դա մեկ։ Երկրորդը, դուք նկատի ունեցեք, որ եվրոպական դատարանի վճիռները կոնկրետ դեպքում վերաբերում են կոնկրետ մարդկանց իրավունքների խախտմանը, եւ ինքը ունիվերսալ բովանդակություն կարող է չստանալ, եւ եթե, չգիտեմ, Վարդգես Գասպարի գործով կամ Սաղաթելյան Մուշեղի գործով դատարան եկել է այդ եզրակացության, նույն մարտի 1-ի իրադարձությունների հետ կապված հարցերով, այլ գործերով կարող է նաև այլ իրադարձություն գալ։ Ես խնդրում եմ ասել, ընդհանրական գնահատականները կարող են հնչեցվել տվյալ անձի ներգրավվածության աստիճանով պայմանավորված, հարգելիս, այսինքն կոնկրետ դա ընդունենք Վարդգես Գասպարիի
իրավունքների ապահովման կամ երաշխավորման տեսակետից արդյոք ինչ որ նշանակություն ստացել է թե ոչ։ Ուզում ասեմ, ինքը ունիվերսալ չի եւ ամեն պահի կարող է ներկայացվել։ Մեկ, երկրորդը, նկատի ունենալով, որ հիմա այդ մարտի 1-ի գործով արդեն տեղի են ունեցել քննության բավականին լուրջ առաջընթացներ, ես կարծում եմ, որ այդ նյութերը եւս այսօրվա կառավարության լիազոր ներկայացուցիչը կուղարկի եվրոպական դատարան, որովհետեւ փաստորեն այն գործով, որը քննվում է եվրոպական դատարանում, այս պահին երկրի իրավապահ համակարգի կողմից ձեռնարկվել են լրացուցիչ քայլեր։ Հետևաբար այդ լրացուցիչ քայլերի արդյունքները եւս կամ ընթացքը առնվազն եվրոպական դատարանին պետք է հասու լինի, որպեսզի դա իր որոշման վրա ազդեցություն ունենա։ Պատկերացրեք ինչու։ Հիմա պատկերացրեք, եվրոպական դատարանը նույն իրադարձության հետ կապված կայացնում է X որոշում, այս պահի դրությամբ իր տրամադրության տակ եղած փաստերի կապակցությամբ 6 ամիս հետո կամ 3 ամիս հետո այդ նույն իրադարձության հետ կապված ձերքաբերում նախաքննության մարմինը այլ փաստեր, եւ եթե հիմա պետությունը, կառավարությունը դա չուղարկի եվրոպական դատարան, արդյունքում մենք կարող ենք ունենալ եվրոպական դատարանի հակասական որոշում։ Դրա համար հենց կառավարությունը պետք է հետեւյալ անի. ցանկացած դեպքում, երբ որ այդ գործով կա զարգացում, զարգացման արդյունքները եւ հետևանքները պետք է առնվազն տեղեկացնի եվրոպական դատարանին։ Ես հարգելի գործընկերներ, բազմիցս նաեւ նախկինում եւ ամեն առիթի դեպքում հայտնել եմ, որ ես միշտ իմ բոլոր պաշտոնների բերումով ես իմ երկրի համար, մեր պետության համար եմ ծառայություններ մատուցել եւ անկախ նրանից, թե ինչ կարգավիճակում կլինեմ, եւ ես բազմիցս եմ այդ մասին ասել եւ հիմա էլ եմ նույնն ասում, անկախ որևէ կարգավիճակից մեզից յուրաքանչյուրը պարտավոր է իր երկրի համար իր ներածի չափով ձեռնարկել այնպիսի միջոցներ, որոնք կհանգեստի երկրի բարօրությանը, որովհետև եթե երկրին բարօրության քո միջամտությունը պայմանավորված է պաշտոնական դիրքով, ես կարծում եմ դա իմ նկատմամբ առնվազն կիրառելի չէ։ Եթե ես ինչ որ ձևով կարողանամ իմ երկրին օգտակար լինել, ես միշտ պատրաստ եմ եղել եւ լինելու եմ։ Ընդ որում, ներողություն եմ խնդրում եւ հիմա դա էլ ասեմ, էլի հարգելիներս, ես պետական ապարատում եղել եմ 95 թվականից, այսինքն 95 թվականից սկսած ես ներգրաված եմ եղել պետական ծառայության մեջ, տարբեր իշխանության ժամանակահատվածներում, այդպես ասեմ, եւ ինձ համար, ինչպես նախկինում եմ բազմից սառիթ ունեցել ասելու, հիմա էլ եմ ասում, ինձ համար որևէ նշանակություն չի ունեցել, թե ինչ կարգավիճակի մասին է խոսքը։ Յուրաքանչյուր դեպքում 95 թվականից սկսած մինչև այսօր, եւ վստահ եմ, որ սրանից հետո էլ, անկախ կարգավիճակից, ես արել եմ այն, ինչ որ անում եմ հիմա եւ անելու եմ վաղը։ Ի բարօրության պետության ես ցանկացած ֆորմատով, անկախ պաշտոնի ներգրավվածության լինելուց կամ չլինելուց, ես միշտ պատրաստ եմ։